ձեր հարցի համատեքստում անհասկանալի է, ինչի ազգային ժողովի նիստը չենք չեղարկել ընդհանրապես։ Որ գանք այստեղ, ասենք հազար ներողություն, ինչ որ սադրիչ անկապ հարցեր հնչեն, մենք դրանով պետության բանը վտանգենք, ինչ եք նիստ անում, չեղարկեք նիստը։ Այս երեխեքին ինչ եք բերել ստեղ նստացրել։ Հազար ներողություն։ Ու որ ինձ ասում եք պերաշկ ենք ուտում, ձեզնից չի երևում, որ ինչ որ հացադուլ հայտարարած եւ քուրց հագած վիճակում եք։ Ինչի գլխներիդ մոխիր լցրած չի ձեր բանի խմբակցության եւ ինչի քուրց չեք հագել։ Կամ ինչի չեք ինքնահրկիզվում ընդհանրապես, ես չեմ հասկանում։ Եվ ընդհանրապես ես չեմ տենում պատճառ, որ Հայաստանի Հանրապետության կառավարող մեծամասնությունը սեփական քաղաքացիների հետ շփվելուց հրաժարվի։ Ես դրա պատճառը չեմ տեսնում։